Երեք ուսումնական ձեռնարկների հեղինակ, գիտաշխատող, դոցենտ, այսինքն դասախոս, իր ասելով ազգային ընտանեկան արժեքների համար պայքարի դիրքերից հանդես եկող կին, երեք զավակների մայր, Արմենուի Գյուրեղյանը գալիս է այս ամբյոնում ասում է, մեր Բաքում ասում է, ոչ միայն ասում են, այլև անում են, ինչ, ժողովուրդ ես կներեք, ու հետո խոսում է ակադեմիական քաղաքը, ասում է, քանդում եք բուհական համակարգը, սա այն է, ինչ պետք է իմանալ ակադեմիական քաղաքի մասին, որովհետև այն, որ մեր բուհական համակարգը, գիտական կոնտենտը 90-ականներից գնացել, պակասել է և եկել այս գողական կոնտենտը, որ այ մեր բանի դեմը, դեկանատի դեմը, ուրեմն ինչ որ ասվում է, էտի արվում է, եվ ես մարդիկ եկել են, խոսում են կրթությունից, բուհական համակարգից, ուսանողների իրավունքների, ոչ մեկ չի ասում, այսօր ուսանողը որտեղ է ապրում, մարզից եկող ուսանողը որտեղ է ապրում, հլա վճարովի ընդունվում է, որտեղ է ապրում, ուր են հանրակացարանները, ուր են այ բուհական համակարգի համար մտածող ձեր ջանին մեռնեմ, ուր են բուհական հանրակացարանները, քանի ուսանողը, քանի բուհ այսօր կարում ապահովի հանրակացարանով, այդ երեխեքը որ գալիս են, թե այդ բուհական կրթությունը ձեզ համար մենակ հարուստների տեղա, որտեղ պորշկայեններով գան, բրաբուսներով գնան։ Այսօր մեր բուհական համակարգը, կներեք, հոգեվարքի մեջ է, դուք դա չեք նկատում։ Եթե մենք լինենք անպատասխանատու իշխանք, ասենք հա ինչ, թող ինչ ըլնում ալնի, եվ դու կարել եք դա, ասել եք հա լավ այլի, ոնց ինչ ասում ենք անում են, ոնց ասում ենք անում են, լավ այդ է բանն էլ, ջահելներն է թող ֆրֆրան, այդ բաները, այդ բակի կանոնները մցնեն բուհի հայացներ, որ ուրեմն սենց նա եք, ստեղ սենց ա, ստեղ սենց ա, եսի մեր ժորիկն ա, եսի մեր Գևորիկն ա, են դասախոսը լավ տղայա, են դասախոսը լավ տղաչի, որովհետև հարց մարց ա տալիս, բայց պտի Արմենուի Գյուրեղյանն ասեմ, մեր Բաքում որ այդ ոչ միայն ասում են, այլև անում են, և սա այն է, ինչ պետք ա իմանալ այսօրվա բուհական համակարգի մի ցավոք սրտի, ոչ ամբողջի, բայց մի զգալի մասի։ Եվ պատմությունով սկսեցինք, պատմությունով էլ ավարտենք, այն արձանագրումով, որ կիսատ մնաց իրականում շատ բան է, չեմ ուզում ուղակի չարաշահեմ, հարգելի գործընկերներ, հայ ժողովրդի պատմության, այսօր գոյություն ունեցող բովանդակության, տոկոս ասեմ սխալվեմ, ոչինչ, տոկոս ասեմ թող սխալվեմ, 70-80%-ը, եթե ոչ ավելը, ձևավորվել է խորհրդային միության շրջանում, ձևավորվել է խորհրդային միության շրջանում, խորհրդային միության շրջանում, այ հայ ժողովրդի պատմությունը խորհրդային միության շրջանում, այ եղել է աշխարհքաղաքական ընկալումների որոշակի տրամաբանության մեջ, որ հաշվի առնելով որոշակի օբյեկտիվ հիմքեր, ամեն ինչ պետք է անել, որ այս ժողովուրդը վախենա իր տարածաշրջանում առանց հովանավորության ապրել, այն կոնտենտ, այն բովանդակությունը, որ կա հայ ժողովրդի պատմության, այսօր 90%-ը հետապնդում այս քաղաքական նպատակը, 90%-ը հետապնդում այս քաղաքական նպատակը, եւ այսօրվա նարատիվների, պատմական Հայաստանի նարատիվների մի հսկայական մասը ներշնչված է սովետական միության, այսինքն կայսրության վարած տարածաշրջանային քաղաքականությունից, որովհետև այդ պատմությունը ստեղծվել է մի պարզ տրամաբանությամբ, խորհրդային միության ժամանակ եղել են իրադարձություններ, ես շատ հետաքրքրվում եմ, ասում եմ լավ, ոնց էլի խորհրդային միության ժամանակ այս իրադարձությունը, այս իրադարձությունը, այս իրադարձությունները, որոնք այսօր հանգիստ մենք տեղավորվում ենք ազգային տրամաբանության մեջ, ո՞նց տեղի ունեցան, էտի ասում են մեր ուսանողությունը հաղթեց ԿԳԲ-ին,
իրականում կագեբեն հաղթեց մեր ուսանողությանը։ Եվ նրան դրեց մի վիճակի մեջ, որ իրան թվա, թե ինքը այ այսինչ մեծ նվաճման է ասել, միջդեռ ինքը ոտով, գլխով, կոշիկով, ամեն ինչով ընդամենը հակնում է ֆորպոստի ֆորմա։ Եվ մեր ասածը հետևյալն է, պատմություն, ասում եք պատմության գիրքը լավը չի, Միչայլոց, այսօր որոշեցի, որ գնամ ծայրի ծայր կարդամ մի հատ, չգիտեմ ինչ ժամանակում, լսեք, լավը չի, որակով չի, կդասնենք որակով, բայց մենք ենք գրում այդ պատմությունը, հասկանում եք տարբերությունը որն է, ձեր ասած լավ պատմության հեղինակը մենք չենք, այդ պատմությունը գրել է կայսրությունը մեզ համար մի նպատակով, որ մենք չլնենք պետություն, որ մենք չլնենք պետություն, որ մենք լնենք ֆորպոստ։ Մենք ասում ենք, մենք գրենք մեր պատմությունը, եւ ինչպես մեր այսօր կառուցած սեփական ձեռքերով դպրոցը վատն է լնելու։ Եվ այդ դպրոց կառուցելով ենք դպրոց կառուցել սովորելու։ Մեր ձեռով գրած պատմությունը վատն է լնելու, որ մենք որտեղ մենք չգինենք, որ դարից ինքնուրույն պատմություն գրել։ Մենք միջնադարից ես կոմ մեր պատմությունները կայսրություններն են գրել, այդ մեծ անունները, որ դնում եք, այդ բոլոր մեծ անունները ուղիղ կապով կապված են կայսրության հետ եւ կայսրության սոցիալ հոգեբանության եւ ավանդույթի մեջ են։ Եվ մենք այո, մենք ենք գրում, որովհետեւ մենք պատմություն գրել էլ չգիտենք, որովհետեւ մեզ ցույց չեն տվել մեր պատմությունը գրել, ասել ենք մենք կգրենք, կտանք, կարդացեք, անգիրարեք եւ պատմեք։ Մենք այսօր գրում ենք մեր պատմությունը։ Եվ իմ հիմնական զեկուցման մեջ հիմնական ուղերձը հենց դրա մասին էր, որ ժողովուրդ, եկեք դուրս գանք ուրիշների մեզ համար գրած պատմությունից եւ նախ կերտենք եւ զուգահեռաբար ձևակերպենք, գրենք, ստեղծենք մեր պատմությունը։ Եվ ես ամենավերջին բառերը նրա մասին էր, որ հայ հենց այսօր, հենց այս դահլիճում այդ պատմությունը ստեղծվում է, այդ պատմությունը կերտվում է։ Փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ։